Aragața ir ar vrea, ir perci gorger ne prel. Perci gorgerov caro, cra, cășcheri pe zar zucel. Zâmbrăftă în tasiri meci, inci pe svoschi gininer, că șoșoganu cât an peț, ac nach pürner lăceacner. Merbari has bălbulin, tăvi carotă stani. Vor iercov tani, tani, sârtov sirați miarin. Merzori zulal arvin, tăvi arțuncă stani. Vor lațov tani, tani, angut anseri miarin. Mersari barakovin, tăvi hüsără scup, scup. Vor tani, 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 heru, heru imierin. Amp necahel șurtă tărtum, inci havarez ieșer. Mecă cuț, cuț imhech sârtum, aruncul aez ieșer. Ancut vartă țoț negoțel. Puș ne bațeles ghișer, hehci bolbuli sirt ne hoțel, aruncul aez ghișer. O ez ghișer, asc mi paițar, tăhur canceț vară în cav. Ah, în siru asc nir paițar, sârti sircnuț vară în cav. Șo, șapahin, eca camna im zaroi drandem, dur nergoțați, uțentăvi. Dzenis vra charadzen, cu garnere din svortesan, tăhur dzenov maiețin. Artioc țavas duchi mațac, John, mernim dzerdzenin, asec zaru izdură bana, sirtă sâncav țavuțeț, gișerăs gheși eras desa, desa serăs suchi meci. Erazis meci, lice desa, vuschialic țolalis, mi tăghi heti iaris tesa, voschinavuv mangalis. Iarăs căștințah cuncuner, vartă, nărană vireț. Arțioc cilni, oror hover, iarăs siru hosc tăveț. Tăghan marcrit maniacuner, iaris văzenca harav. Arțioc cilni, șoror hover, im iehnikin iararav. Iaris nara gărcum tesa, hampuir carne rucutar. Ah, intzapin merați tesa, urin vras lor gular. Gangnelem mulor coricit arșev, șvachit matah, durot bațara. Mic șoh gătesnem, dunim vara rev, așhară sev țavem gălhivara. Sirtă s-a irvat a cerit hrov, micatil giurtur papac șortunchis. Sirtă zargvat un cerit hrov, micător dehtur andarman verchis. Iar când ampă, irleră unii, hangăste mi aer, ce-am portoh camin. Urta nima sa, hehci seră simi, dură de bațara. Mernim cușemin. Dună stele sahprakin, șaga țamerăt gătărce. Nu-și șortunchit, nu-și tășerit șavgă, giură găpace. Cum azerăt, văzit bolor, văzit bolor olorun, inzarele stiter molor, sirut bolor molorun. Cu pacerăt paițarach piur, urki serăt cățache, canzov ierking, gingiu macur. Ah, sirtă sirut papake. Dzertov cean cem dimana, țavia cer, țuva cer. Sirtă scarni, sirtă scuta, nur paci cu zem, nu-și pacer. Ușărtuncăt, baja carir, voske gerați hachintov, inți hentii pe zhar pețrir, siroginov hochetov. Etam pură vor înstăvir, împes anuși măgușer, etpes pătuh, țarul țahic, țovul țamac cețălel. Etam pură în mihatel dur, tanim așhară smantam, inci cam dar în sârter tesnem, tam, hot narnin, anușnan. Peturnera paițar voscov, hafker nurach țap cutan, u caroti siro hoscov, irar cancuș dzen cutan,
Hover nrnanush buirk beren drachtakan dashteren. Var hekhate chorstis prvats ginu geter k hosin. Hampuirnerat ginu varvats bulbulipes k hosin. Hokis harpats ko hampuiren yerkas tsapats inkniren. Hey yaragats. Allal hakel ur k ternisim yerkis pes. Sirdis khorken yelel kangnel yerkink kertasim sirus pes. Kolalazar, tizhun tzahkung, im vart seren buir karnin. Zar mantashi tevo tarchung, im bulbulen dzen karnin. Hei jan, ha jan, tzognu akung, sartis khorken tzin karnin. Agotranen tzolatsarev, susan sari hovnan kav. Artun yerkov suratsverev, Şahah varti hotun încaf. Pârpur cătrați aruncuga, Ayrin jairin zentalov. Yehnik zaron zora guga, Tzilcach kunant şoh talov. Yed gnacek karu kra, Varter çampacuc tvek, Pushumacar mekti kashvek, Nazan zaron motazga, Aru, peşeret gumara, Togek zaron girkeska. Tevăs anțat zărun sirun, Gicneng dzoră mantași, Când cuș tachidz în lui sacerun, Zărun anuș găhosi. Goper nician lor gișerva, Sarin dzorin berincun, Du, lui sarev hocus vra, Du mișartunim hocum. Cu acerăt hurusati, Sirta zarelen tarel, luisa șharner zar hekiati, heru astrer, heru ner. Hei, jan, hazarin țirani, sirta stir tir gjahri, kahem sharem astrer njerkni, kesi goti e kuhari. Marmant kuga barak kami, se zoarot irar gani. Toh hyser skandem tagas, gertskit vara. Tel-tel ani. Oam pureți înț mermov, Ein pes mermov, Sirovli, Asedem chis vraiov, Saheți teva bălbuli. Mermacuic, hovi tevov, Ierazi meci căsahi, Alic nereșușan tevov, Lăcivra sândusi. Ցախկունած պես աստղերն ելան, ցնցուղ տվին շողերի, գլուխս դրած ընկիտ վրա, բույրը կառնեմ աստղերի, փունջ ծամերը ծուփի նման ճակտիս վրա կփռվին, ծպծպալեն համբույր կտան, ու խնդի պես կթրչին. Ծվար մտած քարերի մեջ, սիրամարգեր բյուր հազար, ասես իրենց պոչերով պերչ զարդարել են դաշտ ու սար, Ու անտեղյակ մահին չարին, հավքերն ուրախ սեր կերքեն, հարպած կերքեն իրենց յարին, չեն կշտանար երկելեն։ Լույս ծաղկունքին մեղմ պարվելով, ինչպես ոսկի լարերին, հովեր կանցնին բարակ հևով, երաս երկեր կլսվին։ Լջագիապին գարունքվա մի օր, Մի հովիվ տղա նստել է մոլոր, Պարզուկ սրնգով երկել է անուշ ու դուրս է ելել, Մի աղջիկ քնքուշ, մի հրաշք աղջիկ, Մազերը ոսկի, աչկերը խորունք նման լճակի, Ասել է տղին, այ սիրուն տղա, պատկերը տեսա ալիքի վրա, Ջրեի տակին ձայնի կտարա ու գերիտ դարա, Արի քեզ տանեմ, Հատակում շկեղ ես ամրոց ունեմ, պերոս ու բյուրեղ։ Սպասիտ կանգնած անհամար ծարա, հրեղեն ձիեր զմրուխտ է զրա։ Ու իրար գրկում կխմենք գինի, մեր անուր սիրուն մերնում չի լինի։ Արի, ինձ պաչը, կե շատ կսիրեմ, գրկիր ինձ, թե չէ, տես լաց կլինեմ։ Ու լիճը պերին սուզվել է նորեն, վարված պատանին նրա ետևեն։
Սրտիս միջեն սերը տարար, տեղը խորունք վերք մնաց, խորունք վերքս թողիր անճար, ինձ ում թողիր, ուր գերթաս, գերիզմանս գետ փորեիր, վերքիս նման խորն անտակ, քու ձեռներով ինձ թաղեիր, լճի ափին ծարի տակ, ինձ թաղեիր շատ խորն ու մութ, նոր երթայիր, էյ անգութ, ով կյանք ունի, դարդել ունի, դարդին դարման յարել ունի, մենակ ես եմ անբախտանալ, սիրտս դարդոտ ու ճարչ ունի, ով սեր ունի, յարել ունի, նազան սրտում տեղել ունի, մենակ ես եմ սևորցնել, սերս կուլա ու բուն չունի, ձեք արավ դար ու դուրան, ազիզ մերիք դուրը բաց, քուվորդին եմ, խոցված կուգամ, անուշ մերիք գիրկըտ բաց. Երեկոյան ծաղկոտ սարեն, հովիվն հոտը տունգը բերե, հոգնած հոտը արոտներեն, կնքուշ յարիս քունգը բերե, Եսո յարը շատ է խաղցել արեգակի շողերի հետ, արևի պես շատ է խաղցել շող մատներով իմ սրտի հետ, շող մատներով, վարդ մատներով իմ սրտի հետ շատ է խաղցել, հիմի հոգնել եղնիկի պես թևիս տակին կոչ է եկել, հոգնած հոտը ծաղիկներեն սիրուն յարիս քունգը բերե, աղբյուրների, թիթեռների երազներով քունգը բերե, գլոխը դրած ուսիս վրա զարոս անուշ կքնի, ու հեքիաթս էլ կիսատ մնաց, սիրու հեքիաթը վերջ չունի։